Մարդիկ բնակարան են վարձակալության տալիս եւ եկամուտ են ստանում այսօր գործող օրենքով։ Մենք օրենքի կարգավորման մեջ բան չենք փոխում։ Այսօր գործող օրենքով իրանք պետք է եկամտային հարկ վճարեն։ Եվ Հայաստանի Հանրապետության բոլոր այն հարգելի քաղաքացիներ, ովքեր բնակարան են տվել վարձով եւ հարկ չեն վճարել, իրենք արդեն իսկ օրենքը խախտել են։ Եվ դա պրոբլեմա։ Մենք հիմա փորձում ենք այդ վարչարությունը ուժեղացնել։ Մենք հասկանում ենք, որ այսօր շուկայում շատ լավ աշխուժություն կա, եւ նույնիսկ գիտենք դեպքեր, երբ որ մարդիկ օրինակ Երևան քաղաքում իրենց բնակարանը տալիս են վարձակալության եւ գնում են օրինակ գյուղում են ապրում, տնտեսական առումով հետաքրքիր որոշում։ Հիմա մենք այդ մարդկանց ասում ենք, դուք այդ վարձակալության գումարից պետք է հարկ տաք, որպեսզի մենք այդ ձեր գյուղի ճանապարհն էլ կառուցենք։ Եվ այս տրամաբանությունն է, որ մենք զարգացնում ենք, այդ գյուղում ամբուլատորիա ունենանք, այդ գյուղում մանկապարտեզ ունենանք, այդ գյուղում լուսավորություն ունենանք, այդ գյուղում ինտերնետ ունենանք եւ այլն եւ այդպես շարունակ։ Կամ եթե քաղաքում ա, նույնն էլ վերաբերվում ա Երևան մայրաքաղաքին։ Եվ ես կարծում եմ, որ էս էլ շատ կարեւոր սկզբունքային որոշում ա, որը կարա արդյոք հանրային դժգոհություն առաջացնի։ Այո, եթե մարդկանց վերաբերմունքը իրենց կողմից վճարվող հարկերին չփոխվի։ Իսկ էլի եմ ասում, դա ոչ թե գումարը, որ մարդիկ իրենց գրպանից հանում են տալիս են կառավարությանը, այլ իրենք իրենց մի գրպանից հանում են, դնում են մյուս գրպանը, որովհետև իրենց ամենամեծ եւ ամենակարևոր գրպանը դա Հայաստանի Հանրապետության պետական բյուջենը, որով իրենց բազմաթիվ կարիքներ բավարարվում է, այլ բան, որ այո, քաղաքացիները ունեն լեգիտիմ իրավունք մեզնից ակնկալելու, որ պետական բյուջեի միջոցները ծախսվեն առավել որակով, առավել արդյունավետ, կոռուպցիայի դեմ պայքարը լինի սկզբունքային եւ այլն եւ այդպես շարունակ, ինչը նույնպես մեր քաղաքական ուղեգիցն է։